Սեր մենք գտնվում ենք հիմա Ռուսաստանի Դաշնության դեսպանատան գյուղած։ Ոչ միայն այն պատճառով, որ հայ և ռուս ժողովուրդները որպես բարավոր եղբայրական ժողովուրդներ կողք կողքի պայքարել են և ունեն ընդհանուր անցյալ։ Ոչ միայն այն պատճառով, որ Ռուսաստանի Դաշնությունը հանդիսանում է Հայաստանի Հանրապետության ռազմավարական գործընկերը։ Ոչ միայն այն պատճառով, որ Ռուսաստանի Դաշնությունը անմիջական ներգրավվածություն է ունեցել այս տարիների ընթացքում Արցախյան կոնֆլիկտի պարտավորման հարցում։ Այդ նաև այն պատճառով, որ Ռուսաստանի Դաշնությունը հանդիսանում է ԵԱՀԿ Մինսկի համանախագահող երկրներից մեկը, ով ստանձնել է միջազգային պարտավորություն, և այդ միջազգային պարտավորության շրջանակներում մեր հետ միասին ու մյուս համանախագահների հետ միասին պետք է զսպեր Ադրբեջանի ագրեսիվ ցեղասպանք հավատականությունը։ Եվ այս օրերին, երբ Բաքվում անցկացվելու է COP29-ը միջազգային համաժողովը, որտեղ մասնակցելու են աշխարհի շատ-շատ երկրներ, և որտեղ կենտրոնական հարցը կլիմայական փոփոխությունների վերաբերյալը, և որտեղ Ադրբեջանը որպես աշխարհին ամենաշատը վնաս տվող կլիմայական փոփոխությունների վրա բացասական ազդեցություն ունեցող երկիր, և նաև այն հանգամանքը, որ Ադրբեջանը ի վերջո մարդկության դեմ իրականացրել է, շարունակում է իրականացնել հանցագործություն, մենք Ռուսաստանի Դաշնությունից ակնկալում ենք անմիջական ներգրավվածություն և ազդեցության գործադրում, որպեսզի ազատ Արցախում նախ և առաջ հայ բոլոր գենները, ովքեր պատանդառվել են, ովքեր հարկադիր պահում են այսօր և խոշտանգման են ենթարկվում Բաքվի բանտերում, Արցախի ռազմաքաղաքական ղեկավարությունը, ովքեր իրենց հայրենիքի պաշտպանության համար տարական նվազագույն մարդկային արժանապատվությունը պահելու համար այսօր հայտնվել են Բաքվի բանտերում։ Այսօր եկել է ժամանակը, սիրելի բարեկամ ռուս ժողովուրդ, հայ ժողովրդի հետ միասին թեր թիկունքի տված պայքարենք այս միջազգային չարիքի դեմ, ազատ արձակենք մեր հայրենակիցներին, վերականգնենք համամարտային արժանապատվությունը, դատապարտենք Ադրբեջանի ագրեսիվ ցեղասպան ռեժիմին և այս պետությանը, և հետևաբար մենք ակնկալում ենք, որ նաև Ռուսաստանի Դաշնության դեսպանատնից հիմա դուրս կգան և մենք իրենց կփոխանցենք այս ծրարը։ Ուրեմն բոլորս միասին, մենք պետք է պահանջենք, որպեսզի ազատ Արցախում մեր հայրենակիցները իրենց և իրենց ազգի արժանապատվության համար պայքար տարող հայ մարդիկ, Ադրբեջանը ցեղասպան է, Ադրբեջանը օկուպանտ է, և ուրեմն պայքար, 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 պայքար։